Հաճախ եմ այս վերջին ժամանակներս նկատում, որ մեր բլոգերներից մեծամասնությունը, իհարկե կցանկանայի անվանական նշել կոնկրետ մեկին, ում Reels-ը ինձ բավականին բարկացրել էր, բայց այնուամենայնիվ կանդրադառնամ հենց պատմությանը։ Սիրելի բլոգերներ, բավականին տհաճ ականջին ոչ հարիր, ոչ լսելու է, երբ որ դուք սկսում եք ուղղակի փնովել հայերին, որ հայերը այսպես գրեցին մեկնաբանությունում, հայերի վերաբերմունքը մեր նկատմամբ այսպիսին է, հայերը այսպիսի բնավորություն ունեն։ Սիրելի բլոգերներ, դուք դարձել եք հայտնի բլոգեր և գովազդում եք այս կամ այն ապրանքը ի շնորհիվ մեզ։ Մենք ենք ձեր հետևորդները, հայերս։ Եվ երբ որ դուք գնում եք Գերմանիա, երբ որ գնում եք Իտալիա, Ֆրանսիա, կապ չունի, հա, և սկսում եք ձեր մի քանի ռիլսերում անդրադառնալ այլ երկրի պլյուսներին և փնովում եք ձեր հայերին, այդքան էլ գեղեցիկ չէ և այդքան էլ հաճելի չէ լսել գիտակից, բանիմաց այն հետևորդներին, ովքեր որ ձեզ ուղղակի հետևում են և սիրում են որպես բլոգեր։ Սա ուղղակի իմ անհատական կարծիքն է։ Խնդրում եմ, եկեք գնահատենք մեզ և երբեք ու երբեք չմոռանանք, որ բլոգեր դարձել եք դուք Հայաստանի Հանրապետությունում և այդ փոքր բացասական մի քանի կետերը ամեն օր ձեր սթորիներում և ռիլսերում պետք չէ ուղղակի խոսել, բարձրաձայնել և անդադ շեշտադրումը դնել դրա վրա։